Ганч яс марсан тагас. Наад. Асал юм ара гэж анаслаа нэг нүрийн хакнав. Так так хакнав ээ. Русерэн блогиц сахун анцнумен кайрэни. Арэвтрэй гнацэл. Мэ рус баре камнэрин тарэлэй кореакан ханут. Мига варэвтур арэци. Гэрма прэштэци. Таны бан чэкар, вагуц арэвтур чэйн гарэл. Ոչ ժամանակ ունենք, ոչ էլ ժամանակ։ Մենք դատարկենք, այս ուր խոհարարական չենք նկարում, կամ էլ մուրաբայր եմ, ինչ գիլաս եմ առել։ Ամեն մեկը գլխիս ժամ։ Ու գինն էլ մատ չելի։ Իրար չուտեք, ուտելիք եք բերել։ Mom, he's not sharing. No, հանգիս ֆոլդես շերտանի։ Նա Երեխաներ են լացելու։ Նա փակի բաց։ Փակի բաց չի, այս բոլորի համար եմ առել, օքեյ, նայ։ Նայ։ 1 1 1 1 Մամայի։ Ինչ չի։ Երկուս։ Վերջ, 3 հատ ամեն մեկ։ Thank you. Welcome. Հաջան։ Առնակի։ Առնակ ուտում։ Ադրանի։ Ինչ են գնել։ Բայց իզուր եմ գնա, հիմա եմ հասկանում։ Այդքան էլ իզուր չի, Հայաստանից ուղարկել են, Ալմարտին այում ա, պետք ա գնա վերցնեմ։ Նայեք ինչ գեղեցկություն ա, արքայա նարնջի չին ա։ Սրանք շատ համով են պատրաստում, էլ միջուկ նայեք։ Ոնց որ ջեմ լինի։ Սրանց պես ոչ մեկ արքայա նարնջի չիր չի պատրաստում, թող ինձ ներեն բոլոր չիր պատրաստողները։ Սրանց է մի տեսակ շատ հյութ հեղա։ Շատ լավ եմ արել, որ գնել եմ։ Փիվին։ Կթատրացնեք տղա, ես ինչ սոված է, արա մի քան լնը, սառնարանում եմ պահում, սառնա։ Մայր թալան էր վինը, ուղակի նկարահանում էինք, շրայլություն արեցի հայկական ձևով, ասեցի ես էլ ենք առնում, ամեն ուր սրանից են առնում։ Հա, ոչ մի տեղ չհիշեցի հարդերի բարեկամներ։ Նորի ձվին հուսերեն ոնց են ասում։ Չհիշեցի ու չհիշեցի, բլավ լորի ձույա։ Արնակ, այդ պեչենիները այսօր երկու տուփը $1, չէ, առաշա։ Գնացում եք երալ մեկնա դա։ Ինչ քան տեսա, լցրեցի պարուսակս, լցրեցի կատակերմանում, բայց սրանք ինքան լավն է։ Գիլաս նայք, մետություն նայք, մուրաբան եմ անելու, ու չիր եմ անելու, առանց շաքարի։ Այդը տենց, երևի սրանից մեն դուր տկա։ Համովա։ Շատ։ Սա նվեր ա, սա կարել է նվեր տանել մարդկանց սիրոն տոպրակերը պատատել, ուգտակար նվեր տանել, տամ կեսը Հիրասիրում եմ, օպերատորի մին եմ տալիս, իրակ պատին վերջացրեցի։ Այ ավերի հեմ գոնին նրվանում։ Ես ես կողմ, ուրիշ ինչ եմ գնել ես խանութից, հարգիլի բարեկամներ։ Եմի ենալում պատից։ Պատից չվո։ Ես ես կողմ, դալշը, ինչ սալոր կար, 99 կոպեկ, մի հատը, 460 գրամը, բայց, այդ ինչ կողց էր, միջուկ են, կորմիր, մուկ կարմիր, սրանով մտացում եմ, թե
լավ աշկանեմ, բաստեղ կանեմ։ Երեխեքս ուտեն, կոմպոտ կանեմ ամառային։ Երկու մեծ տոռակ վերցրել եմ։ Քչություն չանի, ասում եմ այսօր, որ ասեցի այն բառը, գյով սկսել, դրանից եմ արել։ Գիլասել եմ շատ վերցրել, որ հազար ու մի նպատակ ունեմ ես այդ գիլասի հետ կապված։ Լավ նեկտարին կար, սպիտակ նեկտարին շատ եմ ես ավելի սիրում, քան սևը, քան բեղինը։ Ինչ սոխ եմ արել։ Իրականում ցույց եմ տալիս, չէ՞ ինչ եմ գնել։ Հասա ռուսական բլոգը կնայեք, կտեսնեք։ Սրան երեխաներս այսօր մինչև իրիկում կուտեն կվերջացնեն։ Ջրի մուռնա չորացրած, նորինա։ Բայց սուշի, սրանով չեմ պատատում, բայց սրանով սուշի բրինձը որեփում եմ։ Հենց քառակուսիներ եմ կտրտում, լուսինը հենց մեջը դնում ա մի փոքր, սենց քառակուսում է, սոյ սոսի մեջ թաթախում ուտում ա։ Հենց մի ժամ չեմ պատատում, մեզ դնում են դնում։ Հանամ ավոկադո չարանք։ Թրետեսով կգնամ։ Սա արդեն կլինի մեր նորին ալերտա, ինչ-որ մի բան ա եղել։ Տեսնենք, տեսնենք, ամբեր գողանում, էտա, հա արնակ։ Պապեն։ Մեքենայի մակնիշի համարներն են ասում, մակնիշնու համարները, ասում են, որ հանկարծ տեսնեք, ասեք։ Ամբրելա հերթը կարծեմ, երբ որ արևանգում են ինչ-որ մեկին, մեկին արևանգելու։ Ես սենց մանգոն ընտիրեր, ինչ են պատրաստելու մանգոյով, արկաս ուտելու անախ շատ ասիրում, խղճերուկեն մանգու շատ ասիրում։ Մանգոյով, պապայայով ջեմ եմ անելու, առանց շաքար։ Ուրի գրիմսը դալշը։ Ուրիշ, հեղ մեջան, ուրիշ ինչ է կարել։ Կունջուտով, բացքաբլի, մի տուպ էլ, բրպխ բացքաբլի, եվս մի տուպ, բացքաբլի, մի տուպ էլ, եվս մի տուպ, և իհարկե, Մասագո եմ վերցրել, այն մանր խավիարն ա, աղի անհամ։ Ջան։ Հա, սիրտիկա։ Okay, ձուկ եմ վերցրել։ Հայերեն չգիտեմ, սպիտակ տափակա ձուկա։ Չեմ ուզում տվես։ Այս անգլերեն ալիքում եմ խորովելի, մի ընտիրություն այս ձուկը։ Հայերեն անունը չգիտեմ, բայց անգլերեն ալիքում սպասեք սպիտակ ձկին։ Այս ընդունությունն եմ վերցրել, չգիտեմ ինչ է սրա անունը, մակարելա հայերեն, ինչ է անգլերեն։ Այս որ ուտում եմ, մանկությունն եմ հիշում, այն որ տուփերով, երկաթաթուփերով պապաս առնում էր, մեծոտ էին տուփերը, կիլոյով էլ էին վաճառում, բայց երկաթաթուփերով փափուկ թարմ էր, որ փորը բացում ենք, մեջը յուղ կար, կաշին, որ սենց վրայից մաքրում ենք, կաշվի վրա էլ էր յուղը կպած, օպերատորը առիթից օգտվելով եւս է անում թխված քաբլիկները։ Ես նայում եմ Վիսակոսի ժու, Դալիկո գլիժու։ Մենք չի կարելի։ Դե ասենք։ Ուրի չգիտեր։ Ինչևից է, սա ինձ համար հիշողություն է, ամեն մտնելուց սա վերցնում եմ, բայց շատ անալիա, աղը շատ քիչ ա, մի քիչ աղաջրի մեջ դնում եմ, ու հո չեմ ուտում։ Այդը տենց, ռուսականում ուզում եմ սուշի ռոլան եմ, այս էլ չէ հիշեցի ռուսերեն քրաբ միթը, ինչ է, խեցգետնի ձողիկներ, խեցգետին
ռակը չի խեցգետինը, ռակը վեր բաղոչկի։ Կրաբը լինում ինչ որ ասում։ Կրաբը ուրիշ է։ Ինչ է։ Կրաբը կարծեմ կրաբ չէ, լաբստերը չի կրաբը։ Չգիտեմ, մի խոսքով բաներ կա, հիչ չեմ հիշում, ոչ էլ որ ասեն, հետո կհիշեմ։ Ցավը է դա։ Հաջորդ սիրելի բանջարեղեններից ճապոնական սմբուկ, սիրուն մանուշակագույն նուրբ կեղևով։ Սա որ տապակում ես, ինչ խրթխրթանա, բայց երևի չեմ տապակելու։ Փախել եմ տապակելուց, հիմա համարյա ոչինչ չեմ տապակում։ Բայց մի գուցե եւ մի բան անեմ սրանցով։ Վերջին տոպրակն եմ բացում, որի մեջ նորից կգտնենք մեր խոշորագլուխ կերասը, Սալավանան մի հատ սուրճ խմենք ամառային սուրճի հետ։ Ծիրան չկար, հա։ Սիրում եմ ծիրան ու գիլաս լինի կողքս։ Թեկուս չուտեմ։ Քեսուր, չուտելը ուր, մրգի։ Մեր կլասիկը։ Լուսին։ Բրի։ Շատ լավ ապրում Լուսինս։ Ես իմ սիրած կանաչը, երիցուկի տերևները։ Սկվաշչի, պապայա, սա պապայան, որին ես վերածելու եմ ջեմի։ Ու բեկը, ես մի շապատա նեխուրով ասմբում, նեխուր գազարն է, ավջիշտ առավության արդնանում ա, նախաճաշը, հոգնած ես, հաբակոր կաշեցի, ես կող պանուր գնարի։ Մի մոսկո, բեկի նեխուրն է, ծրել բեկի նեխուրն ա։ Ես ես ենց, ու իչ բան չկար, հա։ Ես թերյակի թանձրուկը, լավ խիտ, ես տեսակը լավնա, ինչ ուննա սիրում, ինչ մորացա, գնացի հասա, ես էլ ասում եմ ամեն ինչ առա, մի բան չառա, ոչ իլ սոսը ունեին են թանձրուկը, չկար, հա, չկոր, կարիչնիվի, շականակագույն, բրաուն, ռայսը Օքեյ, լավ, սպիտակով տարան։ Օպերատորին շականակագույն բրենձով եմ անում, շատ օգտակար է, շատ ավելի նախընտրում եմ։ Մի խոսքով, այսօր սենց էս առևտուրս, հիմա մեզ ինչ է հասնում։ Իս բան։ Մաժողորդս ասում է, սուրճ հեղինը ջան, ջան։ Իս այն այդ է մայնես բան է։ Հա, որտև մայնս ավրան գրած, որ իբր ուզմասի հերիք ա ուտել, լավ չի է ձեզ համար։ Այս է մանստային ստուկը դնեմ սարձարան։ Հարան ինչ ես մտացում, ես որ անգլեր ենք հասցնեմ, նկարեմ, ծուկ ահում պղպեղ եմ անելու ու ջերոց եմ դնելու, չպճանը, թար լավնա, կհասցնենք, մի հատ անգլեր են շուտ դնենք ջերոց, մի հատ էլ հայեր են մուրաբա անեմ, նարմ եմ, թե ոչ մայ չեմ ուզենա, որ բանիկա որ պճացողա, չէ մնացածը լավա, ոչ մի պճացող էլ բան չկա։ I'm not trying, but I love it. It's delicious. Շատ համով է։ Այս մի անգամ ուտես, լրիվ դու ես ուտելու։ Ունայք է ոչ շաքարի փոշի են անում, ոչ ալյուր են անում։ Ինքը իրանով ես ոնց որ որ ճիշտ տեսակն ասեմ, մենք կամ կրախմալ են անում, ալյուր են, կամ շաքարի փոշի ընդհանրապես պետք չի անել, շիրան դուրս է տալիս, լրիվ ահավոր բան ասպանց։ Մանգոն սրանքով չեն ան, սերստևով չեն ան, մար է։ Yeah, oh great. Շատ հանով ա, անասելի, ու շատ օգտակար ա, այսօր ռուսականում ինչ ցույց էի տալի, ինչ գնում ես, լիսա շատ օգտակար ա, այդ օչին պալեզնա, օչին պալեզնա, իրոք պալեզնի առևտուրեր չհաշված այս թխված քաբլիկները, փակին, պետքս գանի քենի ուզել, դեմ բաղուս չէ, արել ապիցի լավ։ Պետ հատից կով հակի։ Հակի, հակի, բայն։ Հակի, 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 բինքի, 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 մեծ մեր քաման է պետք, ասում եմ, որտեղ պետք է կավ ես իտրոնների աման է, այնքան լավ դասերի ժամանակ, մանկական դասերի ժամանակ աղցանը սրա մեջ ենք պատրաստում, շատ հարմար է, հարգելի հետևորդներ, աչափ շնորհակալ եմ այս ամանի համար։ Ես ես կոմ, փափուկները ընտրեցի նա լավաշի համար կեփեմ, միանգես ես սեղը կտրեմ տենամ հաջողա-հաջող չի, սուրջ է, կտնենք տեսնենք հաջողա-հաջող չի,
Իմ գիլասի բանը մուրավ եմ սկսել անշապար, փորձեր եմ անում, տեսեմ համը ոնց է լինում։ Աս դրա կողմնորոշվեմ, կարևորը համը լավ լինի։ Ոչը, գույնը մի քիչ մուկ է լինում այդ ուրիշ տեսակի շաքարով, բաց գույնի մրգերի համար լավ չի լինի։ Նախաճաշին ու ճաշին, չեն ուտի, հետո մի քանի շաբաթ մի բան կուտեն։ Իրիպ սա սիրում ես սեխը, կաղցրալի իմ սովորաբար։ Կանաչ տեսակը չկար, չէ մեզ մոտ, թե չէ հիշում ես կանաչը։ Ստուգեմ, որտե մեր եխեք հայոսել ուտել, մեսնենք կողնում են բատը չի, մի պուտ մեղրով պուտի, կոմ բատը չի, կաղցրա, կտրտեմ թողտեմ, հիմա չեմ գոմ, գնում եմ հասնեմ աղբի մոտ, չեմ գոմ նորշում, սրա գեղերները թապեմ, թե դնեմ էդ բարբանի մեջ, կամպոստի մեջ, բայց երևի կթապեմ, ենք հոնը հավակվում, գեղերները նկատի ունեմ հավաքվում այդ, արդեն այն մասը ծառի տակը, լավ սենց տեղը տեղին լծրածա, եվ չգիտեմ որ տեղ լսեմ, ամաններիս մեջ էլ ալծրած արդեն, կկենտրունանա մեն կողնի վրա, մյուս տարի, լավ կարտոֆիլ եմ ծանել, բայց մեղքս ինչ տակցնեմ, էն որը, էն որն ասացս երեկ, մի հատ ամանի մեջ կարտոֆիլ եմ տնկել, մի հատիկ կարտոֆիլ եմ դրել, կարծեմ մի հատիկ, անենց շկեղ, աջել, թապվել, ասենց ծաղիքները սիրում վրա, ասեցի մերկուած սխտոր դնեմ ես կողմի վրա, հիմա մյուս սերս սխտոր տնկել նա ժողովորդ, ինչի, որտեղ դնում ես մի քանորից ես ծիլերը դուրսագալիս, սկսում աջել, կտրտում եմ, ինչոր բաները պատասում, հավեսես շատ ատարիս, ուզում եմ մի անգամից արդյունքը տեսնեմ, ինչևից է, ձերքս տարա տարա, տեսեմ իս պուջերի կարտոֆիլ ընգավ ձերքս, չդիմացա կաշեցի, ես որը լես կոմի ուրա, նացի իպրը ոչ պման չեմ անում, մի կիչ կաշեցի, ձերքս արդես ես շոշապեցի, ասեցի հերս կասեր, վայքո յորդա չպլի, չես համպերում, տենց բաներ, հիմա չգիտեմ, սա կարտոֆիլին օգտակար է ձեր կարծիքով, ինքան կեղև եմ հավաքել, կազարա, սոխա, սխտորա, կարտոֆիլա, նեխուրի մնացորդներ, մրգերի ամեն ինչ, հավաքում եմ, թող սրանից էլ ուտի մեր կարտոֆիլը, ուտում ենք, մայր չեմ տապավում, ալամիր, գույնը դուրս չի գալիս, Հուրաբայի գույնի տրամադրությունը սնքիչ թեթևակի մկվեց, տրամադրությունս էլ ամկվել, հացերը հարգելի բարեկամներ, որ Հայաստան ենք ուղարգել, Քիչ աբարով խերով տեղ են հասել, նախ լիլիթ հասեց բացել են էտ տոպրակը, թիեսեյը բացելա, բամատել ասմա եվի մտացել են հացերի մեջ ինչ-որ բանա դրած, իսել ասում հոշ լավ իր հոցերի մեջ բան չդրեցիք, ինչե Հովտոն է, ապրեք, հերեխ եք ճան։ Հայցերը, ու տատիկը։
Միհատրեմ տուր ես գրգել։ Ես երեկ պաղացերն է։ Ուզես տակացնել, ես տանամ, արամ։ Ես սուրջ եմ ասում, ինքը հաց է ասում։ Արքա հաց ուտում եք, հացիկ։ Ոչ ման չեմ դնում, վրան որուտ են, որիս, որիս, չեն սիրում։ Այո, հաբեք, ուզում ես։ Հայկաս բեզ ատկաս նա մեր բեկը, այդ ես տակերը սիրում է, որ պոգյում, պապայի սիրած մասը բեկը չի սիրում։ Okay, դու ինքնուրույն հյուրասիրվում ես, ես սուրջ եմ դնում, երեխո հաց եմ տալիս, ու գործ եմ ասում։ Կես հաց կեր արամ, ուսնուկ ջան։ Չկեր արդ, չկեր արդ, են նրը լիլի թե ասմա, աչի լիլ հաց որ տանիս, որ տատիկ պապիկ ուտենք նկարս։ Աչի կնկարս մեզ ուղարգիս, դե ոնց որ ուսում եք, մենք ենք ուզում տեսնենք։ Ասմա մոմինք հան լավ այղել էտ նկարած, ուսես չի իմել արամ։ Երազանքս մուրազուս կատարվեց, ձեր տխած հացը կերա։ Եմ կանին, հիմա սիմ կարտա վերցրել, չի կարողանում օգտագործի, մարնակել AT&T ազանգում, տեսնենք կարա օգտագործի, ուզում ես սրանից, այո, այո, սիմ են, մեր հասերը ներեխեքը, այս լավ սեզոնա։ Քանի միրքը կա թարմ, լավ, ավել լավա մրքի կապեք, քան ճաշի, կեր, ուտի, հատկապես եթե ճաշի սոխարածը կարակով արա, կեր դե, ինքը իրա ձևերը, մրոթը լրև բանա, սիվի դա, այդ բանը երկու տուպը կերան, մեն երկուսն է պահեցի լիլիթի սուղարկ Կեր արնորդող ես, հլը կետին էլ կաստեղիս նարում, լուս էտ սիվի դա կետին, թե ինչ ա, պուլտնա։ Հա։ Երկուսն էլ սվ են։ Ու այսրա համը հանել եմ տեսնեմ, կանի որ շակար չի, բանը չի լինում, էր գիծը, որ պաշես բան լինի, չի լինում, բայց խտությունը լավն ա։ Նավ սկոտրելու համար, իս մուրաբայր որոշել եմ շակար, սպիտակ շակարը հանում եմ, մի քիչ կա լիլիթը սկրաբա անում, պահել եմ դրանով սկրաբա սարկում։ Մատ լիթի եմ, շատ լավն եմ, հետա կրկիր համ ունիմ, աչիշտ նորմալ էտ գիլասի համն Մի քանի բան եմ փորձել մեջը, ու դուրս է կով, այնքան նավ սկոտրել մի փոքր բանկա լինի հերիքա, մուրաբան է լավ բան չի, ոչքոն սխալ ենք գերել, մեծացել սխալ, գերել, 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 մեծացել ենք, համին էլ սովորել ենք։ Բաղբաղակը որ մի անգամա, այսին զրկանքներին եք ընթարպում դուք երեխաների մեղին է ճան, ճիշտ եմ անում, մի անգամա հերիքա, բոլորը կերել են բեկը մենակ չի կերել, գնացել է իրա բաժին բաղբաղակն անդում, արնակը նորը որենք հեգավ դրեց, բաղբաղակ
մենք չենք հասկանում։ Մենք հետ երեխեքին է պետք ճիշտ սնել ու դրա վրա նստել, ճիշտ ուղու վրա դնել։ Դարդերից չխոսանք։ Հիմա մենք սրճում ենք ու թարմացած այդ տարածած դեղերը խմել ես այսօր ամենից։ Իմուրի իրիկունն ենք, հիշում դեղերը չի խմել, մի պանիկայի մեջ է ընգել, էլ ինձ ինչ ասես, որ չասեցի, էլ են։ Ուրա։ Ինչ է վիցե։ Դեղերը խմում ենք։ Այո, հիմա ես ասեմ էլի դարդերին վերադառնալով, հայ տղամարդկանց ինձ թվում է, իմ կարծիքն է ու իմ հասկանալով, զգալով, տեսնելով եմ ասում, հայ տղամարդկանց եթե ոչ 80, ապա գոնե 65%-ը 40-ականի տարիքից հետո հարթ attack, ինֆարկտ, կատված կա ստացել, կատված, սրտի կատված, հա։ Եկեք համոզեք, որ դա այդպես չի եղինի, ջան, չկա տենց բան, այո։ Ինչից է, բացի ծխելը, սխալ սնվելը։ Անդրադառնալով սխալ սնվելուն։ Ուղղակի մտքիցս դուրս չի գալի, որ ես իմ ամուսնու նախորդից լավ եմ նայել այդ իր կերած մարգարինի խմորով խաչապուրիները, որ հիմա ատելով ատում եմ ես շերտավոր խմոր բառը։ Շերտավոր խմորը մեր տանը հետ որ չէ շաբաթը մի օր խաչապուրին կար շերտավորովը։ Իրա սիրած Նապոլեոնը, իր այդ թեյը, մի տոննա շաքարը, աբաժակի կեսը շաքարավազեր, մնացածն է մի քիչ թեյ էի լցնում, քաղցրեղենը, համովեղենը, տապակած, միայն տապակած միս, կարմիր ու լավ տապակած։ Ինչևից է, որ մեկն ասեմ, որ մեկը, որովհետև տենց էլ սնվել են, մենք էլ մեր երեխեքին ենք, հայ հայ էր, այդպես շարունակում էի, այլ չեմ ասում Լիլիթի սխալ սնվելու հետևանքը։ Արնակ բան էիր հարցնում, տղես, քանդրախանը կատնա։ Արնակ ջան, բան էիր հարցնում։ Մաքջան, Լիլիթի SIM քարտի համար զանգահարում, կոդներ ուզում իմանար մեր։ Ինչևից է։ Ինչ մանցին մենք զրուցում, որտեղ կանգարանք, ալիկա կարևոր չի, այսպես ասած սուրճը պատրաստ է։ Ասածս էտա, ու ինչ եմ ուզում ասեմ, որ քանի որ այսքան մարդ է ինձ դիտում, այսքան մարդ է ոգեշնչում ու ոգևորվում, քիչ թե շատ ուզում եմ փոխանցեմ այդ իմ ինչի միջով որ անցել եմ, ինչը որ ես ինքս տեսել, զգացել եմ, ասում եմ կարակը լավ է, կարակը լավ, ինչի կարակը, կարակին բան ես ասում, մարդկանց թևերը թուլանում է, կարակը որ ուտում եմ, անձամբ ես շատ վատ եմ զգում, սիրտս տանջվում է։ Չէ, բայց իրոք չեմ մարսում, այդ այրոցքները, այրոցքը իր ժոգանվորն է, ինչ են ասում, ու ընդհանրապես այդ ծանրությունը, մի համեղ ուտելիք կլինի, մեջը կարաք հեղա, վերջ։ Ուզում ասեմ, իմ փորձից ելնելով եմ որոշ բաներ, իմ փորձից, իմ համտեսելուց ելնելով, երկար ժամանակ օգտագործելուց, արդյունքը տեսնելուց ելնելով եմ բաներ ասում, ոչ գիրք եմ կարդացել, ոչ ընդհանրապես գնում եմ բանը, փնտրում եմ կարակը ինչին է վնաս, շաքարը ինչին է վնաս եւ այլն, եւ շաքարը սնում է քաղցկեղի բջիջները, հարգելի բարեկամներ, պետք չի կերակրել ոչ մի բջիջի, նույնն է յիստը, խմորիչը, որ հաց ենք թխում։ Ինչի եմ որ հացը թխում եմ, խմորիչը լցնում եմ, ասեմ շաքարն է լցնենք, որովհետև խմորիչը սիրում է շաքարավազ, այո։ Եվ նույն այդ շաքարավազն ու խմորիչը իրար հետ շատացնում են մարմնի վատ բջիջները։ Ճառս էստեղ դադարեցնելով, ձեզ հանգիստ թողնելով գնում ենք սուրճը խմենք ու գանք անցնենք գործի հերիք եղավ բոլ եղավ։ Տեսնեմ ես մուգաբաս ոնց է։ Արամ ջան, սա ոչ թե մուրաբա է, այլ ռայսկայ наслаждение, баунти։ Ընտիրա։ Եվ ջան, դինելու համար մեզ բան պետք է մա գույնը դնեմ, այդ գույնը նայեք, տեսեք ձեր սրտով ագույնը։ Մանրամասն կպատմեմ հետո։ Սիրուն բանկայի մեջ կլցնեմ, հետո երեխեքս տես չեմ ուտում։ Հյութով հետո բան եմ անում, այդ օշարակով հյութ եմ սարքում, այնքան որ փորձ էի անում, մի ժամանակ հատուկ փորձերի օր ունեի, բաղադրատոմսեր էի փորձում, տորթերի, շաքարակալած բաների, շատ լավ էր ստացվում, շատ համեղ,
ընտիրա գույնը նայեք, մի քիչ մոքա։ Բայց ինչպես ասեմ, ու մեր պապերը who cares։ Գնացինք։ Աշատներ վեսնի մտեք լցնեմ, էլի։ Սա Արմավի եղբայրն է։ Սուրճի հետ է արքայան նարնջի չիրը։ Ջան, մի հատ արագ սուրճ եմ խմում ես ու պապան։ Եգոր հոգիս։ Մի հատ ուզում ես ջուր տվել, բայց չզգաս։ Մի բան էլ ասենք ինքնուրույն արեք, դեղը տնտար, իրոք դեղը տամ, ջուրը չի գնա ինքը վերցնի։ Քար ես քար։ Քաջան։ Ասում եմ քար ես քար։ Քար եմ քար, թե ես լավ եմ ջուր տալիս ուղղակի։ Ինձ թվաց ջուրը քաղցրա։